բարի երեկո, իմ շատ սիրելի երգիչ Կարեն Հակոբյան, ինչպես եք? Շնորհակալություն, շատ լավ եմ. Ինչպես է տրամադրությունը ունեք այսօր? Շատ լավ, շատ բարձր տրամադրությունով. Ես սիրով սպասում ենք մեր հյուրերին, որպեսզի իրար հետ միասին անցկացնենք այս գեղեցիկ երեկոն. Շատ շնորհակալություն, ձեզ բարի ժամանակ. Շնորհակալություն. Սիրով ներկայացնում ձեզ մեր լավագույն երգիչներից, որոնք ժամանել են Հայաստանից և այսօր պետք է մասնակցեն այս գեղեցիկ միջոցառմանը, Կարեն Հակոբյանը և Ռազմիկ Ամյանը։ Բարի օր ձեզ, ինչ տրամադրություն ունենք։ Բարի երեկո, շատ բարձր տրամադրությունով և շատ ուրախ ենք, որ գտնվում ենք այսօր այստեղ, մասնակցելու ենք այս գեղեցիկ միջոցառմանը, Armenian Golden Star-ին, և հույսով ենք և բոլորին խոստանում ենք, որ շատ հաճելի և գեղեցիկ երեկո ունենանք բոլորով միասին։ Կարեն ջան, ինչ է ձեզ տալիս այս միջոցառումներ ընդհանրապես, արդյոք դրանք օգնում են ձեզ թե բիզնեսում, թե ընդհանրապես հայրենիքում բիզնեսի ծախմանը կամ մեր հայ երկարվեստի զարգացմանը։ Ճիշտ ասած, իմ համար ամենահաճելին նա է, որ ես իմ ժողովրդին կարող եմ ավելի շատ ներկայացնեմ իմ երգերը, ավելի շատ շփում ունենանք մեր սիրված, մեր երկրպագուների հետ միասին և մեր հայ ազգին կարող ենք մեր երգն ու մեր արվեստը ներկայացնենք։ Մնացածը արդեն իրահունով կգնա առաջ։ Արդյոք ինչ է տալիս ձեզ միջոցառումը ձեզ, հույս ունեք, որ պետք է ստանաք, ինչի համար որ եկել եք։ Ամենակարևորին ինչի համար եկել եմ ու հույս ունեմ, ինձ թվում որ կստանամ, այդ ջեր մթնոլորտը, կոնտակտը հանդիսատեսի հետ, առաջին տեղում է ինձ մոտ։ Բոլորին մաղթում եմ լավ տրամադրություն, ողջունում եմ բոլորին, ուզում եմ, որ լավ երեկո անցկացնենք, թե ինչ կլինի, դա էլ հանդիսատեսն է որոշում։ Ասեմ, որ քանի որ մենք ապրում ենք այստեղ, մեր սփյուռքահայությունը ձեզ հավանում է, ձեր երգը, ձեր երգարվեստը շատ սիրում է ու հավանում է, ու հույսով եմ, որ այսօր էլ հաճելի տրամադրություն կպարգևենք թե մեր հանդիսատեսին, թե մեր հայրենակիցներին։ Աստված որ ըստ արժանվույն ամեն մեկը իրան հասանելի այդ հաջողությունը, առողջությունը, չգիտեմ, Աստծո կողմից թող, որ այդ ամենը մեզ լինի։ Ու ամենակարևորը մաղթում եմ լավ տրամադրություն եւս մեկ անգամ ողջունում եմ բոլորին, սիրում եմ, շատ շնորհակալ եմ։ Իսկ այժմ իր տիկնոջ հետ միասին մեզ է մոտենում սիրո երգերի անզուգական կատարող Արմեն Ալոյանը։ Բարի երեկո։ Բարեկո, բարեկո։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Ինչպիսի տրամադրությունն եք։ Ուրախ, սպասումներով լի, ուրախ տրամադրությամբ։ Պարոն Ալոյան, հետաքրքիր է, ինչպես եք անում, որ մարդիկ անկախ իրենց ցանկությունից սուզվում են ձեր երգերի ներքո, որտեղից ձեզ այդ կարելի է ասել մոգական հարցությունը։ Մնությունից։ Շնորհակալություն, ձեզ բարի ժամանցենք։ Շնորհակալություն։